Երրորդ անգամ եմ այսօրվա մեջ լայվի, ավտոլայվի ռեժիմով ձեր հետ հաղորդակցվում, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ։ Էս էլ ժամը 5-ն է մոտավորապես։ Նոր տեղեկություններ, քանի որ մարդիկ կան հետաքրքրվում են, ես ուզում եմ ձեզ փոխանցել այս պահի եղած վիճակը։ Նախ որպես փաստ նշեմ, որ մի 10 րոպե առաջ Նարեկին հետ տարան քրեակատարողական։ Հիմա կբացատրեմ, թե ինչ եղավ, ոնց եղավ եւ այլն։ Վերջին մեր լայվում ես նշեցի, որ նրան վերջապես բերեցին իր ընտրած քրեակատարողականը, ներողություն, հիվանդանոցը, Իզմիրլյան բժշկական կենտրոնը, դա այն պատճառով էր իր ընտրածը, որովհետեւ դեռ մինչեւ ձերբակալությունը ինքը այստեղ բուժում էր անցնում, ուներ բուժող բժիշկ եւ պատրաստվում էր դեկտեմբերին վիրահատության, որը բնականաբար կալանավորման պատճառով հնարավոր չեղավ իրականացնել, հետո առողջական վիճակի սրացում տեղի ունեցավ եւ մնացածը արդեն այսօր, նաեւ այսօր բազմիցս հանրությանը ներկայացնել եմ, նորից չեմ կրկնում, մինչեւ կալանքի երկարացման որոշումն ենք մենք դիմել, կարճ ասեմ էլի, թույլտվություն է եղել իր բուժող բժշկի հետ տեսակցության, բուժող բժիշկը ցուցում է տվել հոսպիտալացման եւ մինչ այդ որոշակի հետազոտությունների եւ վերջապես այսօր տեղափոխեցին։ Տեսեք, այստեղ բյուրոկրատական կտոր կա, բյուրոկրատական կտոր կա, որը իհարկե անխուսափելի է, ուղղակի ես մարդ, որը որ ինչպես շատ շատերս առանձնապես բյուրոկրատիայի մեծ սիրահար չենք, շատ բաներ կա, որ մեր համար այստեղ նու անհասկանալի է, տարակուսելի է։ Ամեն դեպքում փաստն է նա, որ Նարեկը բժշկի հետ զրույցի արդյունքում, հասկանալով, որ բժշկի ներկայացրածի հիման վրա, որ անհրաժեշտ է, կանգնած է լուրջ ռիսկերի առջև, առողջական լուրջ ռիսկերի առջև, վերականգնողական այսպես թերապիա անցնելու նպատակով հայտարարություն, այսինքն գրավոր ներկայացրեց, որ դուրս է գալիս հացադուլից։ Որից հետո առաջացավ այդ բյուրոկրատական հատվածը։ Հիմա ես չեմ ուզում այստեղ ոչ մեղադրանքներ ներկայացնել, ոչ, որտեվ նախ եւ առաջ ինքս ամբողջությամբ չեմ հասկանում, որտեվ մասնագիտական ոլորտ է, բժշկությունը, ես էլ բժիշկ չեմ, չնայած բժշկի թոռ եմ։ Բժիշկ չեմ, հա, նաև բժշկի փեսա։ Բժիշկ չեմ եւ լավ չեմ հասկանում այս ամբողջ պատմությունը։ Ես մի բան գիտեմ, որ մարդը իրավաբանական նաև առումով որոշակի իրավունքներ ունի բժշկության ոլորտում, ողջամտության սահմաններում։ Օրինակ, եթե մարդը բացատրում է, ասում է, ընկերներ, ես քանի որ վիրահատություն պետք է անցնեմ, ես ճիշտ եմ համարում իմ առողջությունից ելնելով, որ իմ վերականգնողական թերապիան իրականացվի հենց այն բժշկական կենտրոնում, որտեղ որ ես պետք է վիրահատվեմ, որտեղ որ ինձ բուժել են մինչև իմ կալանավորումը։ Դա ես շատ տրամաբանական եմ համարում, անկեղծ ասած։ Եվ այս տեսանկյունից որևէ պրոբլեմատիկ բան այստեղ ես չեմ տեսնում մեր դիրքորոշման առումով։ Եվ Նարեկը այդ դիրքորոշումը հայտնում է, ասում է, ես այստեղ եմ ուզում անցնեմ, այլ ոչ թե մեկ ուրիշ տեղ։ Հիմա բավական երկար ես էլ եմ զրույցներ ունեցել համապատասխան կառույցի մասնագետների հետ, դե բնականաբար նաև բժիշկներն են միմյանց հետ, այսինքն քրեակատարողական բժշկության կենտրոնը եւ բուժող բժիշկը եւ բուժհաստատությունը։ Հիմա փաստ է նա, որ Նարեկին որոշակի արյան հետազոտություն, ոչ թե այն հետազոտությունը, որ պետք է արվեր, արյան հետազոտություն արեցին, անալիզ վերցրեցին եւ հետ տարան, եւ մեզ տրված պարզաբանումը նա է, որ համապատասխան փաստաթղթերը, հետազոտության արդյունքները ներկայացնելուց հետո վաղը դիտարկվելու է նորից բուժկենտրոն վերադարձնելու հարցը։ Մենք ունենք այդ ակնկալիքը, միաժամանակ Նարեկը, քանի որ այդ հայտարարությունը տվել էր հացադուլից դուրս գալու, բայց հացադուլից դուրս գալը դա այսպես հանակ մասխարա բան չի, նա ասաց, որ իրա հրաժարվելու է որևէ վերականգնողական գործառույթից, որևէ վերականգնողական միջամտությունից բուժհաստատությունում, այսինքն փաստացի, ընդգծում եմ, փաստացի շարունակելու է հացադուլը, քանի դեռ իրեն հնարավորություն չի տրվել իր բուժող բժշկի վերահսկողությամբ, որը որ պետք է ապահովի այդ վիրահատման, վիրահատական ամբողջ եւ նախավիրահատական ամբողջ գործընթացը, իր վերահսկողությամբ իրականացնի այդ հետհացադուլային վերականգնողական թերապիան։ Այսինքն փաստացի, կրկնում եմ, փաստացի Նարեկը շարունակում է մնալ հացադուլի մեջ, եւ մենք էլ ունենք այն ակնկալիքը, որ վաղը արդեն նրան կբերեն Իզմիրլյան բժշկական կենտրոն այն ցուցումով, այն որոշմամբ, որ նա այստեղ կանցնի որոշակի վերականգնողական թերապիա, որին անմիջապես կհետևի հետազոտությունների իրականացումը, որոնք որ ես որքան հասկացա, լուրջ միջամտություն են ենթադրում եւ ենթադրում են, որ պետք է լինի օրգանիզմը պատրաստ դրան, եւ որին էլ կհաջորդի արդեն վիրահատությունը։ Էս է վիճակը։ Այսօր բավական այսպես խառը ստացվեց։ Այս պահին էլ ոնց որ ընթանում է 18 արդարների գործը, ես այս պատճառով չկարողացա գնալ, ավելի ճիշտ հասել է արդեն դատարան, բայց այս հարցերը բարձրացան։ Վերադարձա Իզմիրլյան ԲԿ, այնտեղ պարզաբանումներին ծանոթացա, ընթացքում հեռախոսազրույցներ ունեցա, նաև քրեակատարողական բժշկության կենտրոնի համապատասխան պատասխանատուի հետ, համապատասխան ղեկավար անձի հետ, որը նորից ասեմ, որոշակի բժշկական նաև նկատառումներ ինձ ներկայացրեց, բայց դա բժիշկների հարցն է, ես մի բան գիտեմ, որ մարդը լրիվ տրամաբանական է, որ հրաժարվի որևէ այլ ձևաչափով վերականգնողական թերապիա անցնելուց, հաշվի առնելով, որ հենց իր հացադուլն էլ, հացադուլը, ոչ թե հացադուլն էլ, հացադուլը դադարեցնելն էլ հենց պայմանավորված էր բժշկական ցուցմամբ։ Նորից ասեմ, դադարեցումը այս պահին մենակ նոմինալ է։ Փաստացի մարդը շարունակում է հացադուլի մեջ մնալ, որովհետև հնարավոր չի վերականգնողական միջամտություն իրականացնել, իսկն չի համաձայնվում վերականգնողական միջամտությանը այլ տեղ, բացի իր հիվանդանոցից։ Այսքանը։ Կարճ այսքանը, մնացած զարգացումների մասին հանրությանը կտեղեկացնեմ։